Վարչապետ, բայց նույն այդ համաձայնագրում կա կետ, որ հնարավոր է խաղության պայմանագրում այլ սկզբունք որդեգրելու պարագայում Ալմատի սկզբունքը զիջվի կամ չեղարկվի։ Այդպիսի բան չգրված չի, այնտեղ գրված է, որ եթե հետագայում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղության պայմանագրի մեջ այլ սկզբունք կարձանագրվի, կանոնակարգը հանձնաժողովների աշխատանքի կհարմարվի, կհարմարեցվի դրան, եւ դա ունի հետեւյալ տրամաբանությունը։ Դուք գիտեք, որ սա սահմանազատման հանձնաժողով է, եւ սահմանազատման հանձնաժողովները խաղության պայմանագրի շուրջ բանակցելու մանդատ չունեն, իսկ խաղության պայմանագիրը իր իրավական նշանակությամբ ավելի բարձր է, եւ եթե մարդիկ, ովքեր հասկանում են, որ այնտեղ ուրիշ փաստաթուղթ է բանակցվում, որը իր իրավական նշանակությամբ ավելի բարձր է, եթե այս թղթի եւ այն թղթի միջև լինեն հակասություններ, ոչ թե այս թուղթը պետք է համապատասխանեցվի այս թղթին, այլ այս թուղթը պետք է համապատասխանեցվի այն թղթին, իսկ խաղության պայմանագրում բանակցող կողմը նույնպես Հայաստանի Հանրապետության Հանրապետությունն է, եւ այս բանակցող կողմը արդեն իսկ բարձրագույն մակարդակով պայմանավորվել է իմ թվարկած հանդիպումներում եւ փաստաթղթում, որ Ալմատայի հռչակագրի հիման վրա են կողմերը ճանաչում միմյանց տարածքային ամբողջականությունը եւ ինքնիշխանությունը, եւ Ալմատայի հռչակագիրը պետք է լինի քաղաքական բազա, սահմանազատման գործընթացի համար, եւ սա է, որ արձանագրվել է նաեւ սահմանազատման հանձնաժողովների ընդունած փաստաթղթում, եւ հույս ունենք, եւ դա կարեւոր է, եւ առանց դրա դժվար է պատկերացնել, որ այդ նույնը կարտահայտվի նաեւ խաղաղության պայմանագրում։ Օրինակ, ընդդիմությունը նշում է, որ կառավարության պատրաստած քարտեզից ենթադրելի է, որ Կիրյանցի հատվածում սահմանազատվող տարածքից հայկական դիրքի հետ քաղաքացման զուգահեռ պետք է տեղի ունենա նաեւ մեր ինքնիշխան տարածքում գտնվող ադրբեջանական մեկ դիրքի հետ քաշում։ Կա նման պայմանավորվածություն։ Գիտեք, տեսեք, նախ եկեք արձանագրենք, որ մեր ինքնիշխան տարածքից, մենք ասում ենք, մեր ինքնիշխան տարածքից ոչ մի միլիմետր չի կարող զիջվել։ Այլ հարց, որ տեսեք, մենք ասում ենք, պետք է վերարտադրել սահմանը, վերարտադրել։ Վերարտադրել նշանակում է գնալ եւ գետնի վրա տեղորոշել այդ սահմանը արդեն ձևավորված սկզբունքների հիման վրա։ Այստեղ մեր աշխատանքային բարդությունների, հիմա օրինակ երկու հատված արդեն հաղորդագրություն ա եղել, որ մենք արդեն սահմանային սյուներ ենք տեղադրել։ Այդ քարտեզի վրա մենք իմացել ենք, թե որտեղ է այդ սահմանային սյունը, եւ քարտեզի վրա մենք պատկերացում ենք ունեցել, թե մոտավորապես որտեղ է այդ սահմանային սյունը։ Բայց երբ որ միևնույնն է, գնում ենք տեղում չափումներ անելու այդ GPS կոչված սարքի միջոցով, որը կոորդինատն է տեղորոշում գետնի վրա, միշտ էլ լինում են շեղումներ։ Այսինքն մասնագետները ասում են, որ այնտեղ ընդ որում տեսեք, մենք նաև քարտեզի վրա շատ բարակ գիծ ունենք ենթադրենք, ճիշտ է, եւ մենք քարտեզի վրա տեսնում ենք գիծ որպես, ահա, այսպեսի սահմանագիծ, բայց քարտեզի մասշտաբից կախված այս գիծը գետնի վրա ունի լայնություն, հենց այս հաստության գիծը ունի լայնություն։ Քարտեզի մասշտաբից կախված այս գիծը կարող է լինել 40 մետր լայն, այս գիծը կարող է լինել 15 մետր լայն եւ այլն, եւ այսպես շարունակ։ Սա ես ուզում եմ ասել տեղանքի հարցում կողմնորոշվելու մեթոդիկայի առումով։ Ինչ վերաբերվում է սահմանազատված հատվածներին, ես էլի ուզում եմ ասել, որ սահմանազատված հատվածներում պաշտպանության նախարարությունը ծառայություն չի իրականացնելու սահմանի պահպանության համար։ Սահմանի պահպանության հարցը ամբողջությամբ իրականացնելու են ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերը, որտեվ սահմանապահ զորքերի մանդատն է իրականացնել Հայաստանի Հանրապետության սահմանի պահպանությունը։ Այսինքն այդ հատվածում սահմանի վրա մենք պաշտպանության նախարարության դիրքեր չենք ունենալու։ Շատ լավ, պարոն վարչապետ։ Այսինքն, ինչ նկատի ունեմ, այո, կարող է մեր ինքնիշխան տարածքից դիրք դուրս գալ։ Եվ այդ
դիրքը դուրս է գալի, որտեղ պաշտպանության նախարարությունը այդ գծի վրա այլևս ծառայություն չի իրականացնելու, ծառայություն իրականացնելու է Հայաստանի Հանրապետության սահմանապահ զորքերը։